Հարգելի հետևորդներ, ես այժմ գտնվում եմ Ստեփանավան քաղաքում գտնվող, ցուցադրեցի արդեն այդ խանութի դիմաց, ուրեմն մայրս այս խանութից ապառիկ կարգով գնել է լվացքի մեքենա եւ էլեկտրական տաքացուցիչ, մինչդեռ խանութի տնօրենը Սուքիասյանը այդ ժամանակ հրաժարվել է ստորագրել եւ կնիք դնել երաշխիքային սպասարկման փաստաթղթի վրա։ Ես մի քիչ առաջ մտա այդ խանութ, տնօրենի հետ էի ուզում խոսել այս հարցի հետ կապված։ Իմ հեռախոսահամարս տվեցի խանութի աշխատակցուհուն, խնդրեցի, որ տնօրենը զանգահարի ինձ։ Տնօրենը զանգահարեց ինձ, ներկայացավ որպես Սուքիասյան եւ հայտարարեց, որ ինքը հրաժարվում է ստորագրել երաշխիքային սպասարկման այդ փաստաթուղթը եւ հրաժարվում է կնիք դնել։ Միաժամանակ իմ հասցեին հնչեցրեց սպառնալիք, այսինքն իմ առողջությանը վնաս պատճառելու սպառնալիք հնչեցրեց, որ եթե ես համարձակվեմ այս ամենի մասին բարձրաձայնել, ապա ինքը իմ առողջությանը վնաս կպատճառի։ Հիմա ես դիմում եմ Ազգային անվտանգության ծառայությանը եւ ոստիկանությանը, բողոք եմ ներկայացնում խանութի տնօրեն Սուքիասյանի դեմ։ Հիմա ցուցադրեմ այդ փաստաթղթերը, որի վրա չկա ստորագրություն։ Ահա տեսեք, գնորդը հանդիսանում է Գոհար Շահինյանը, մայրս։ Այսքանը։